Ոստիկանության մեքենայով մի քիչ կգաք այստեղ։ Այս պահին հանրային հեռուստաընկերության աշխատակիցները եկել են, որ ներս մտնեն, բայց քանի որ տեղում ֆիքսել են արդեն, որ հանրային հեռուստաընկերության լրագրողներն են, ոստիկանությունը հիմա ցույց չի տալիս, որ անցնեն, քանի որ մենք ֆիքսել ենք։ Ցույց կտակ մեքենայի համարները, նկարեք, ու սա հայտարարություն է ոստիկանության համար։ Ոստիկանական մեքենայով հանրային հեռուստաընկերության լրագրողների ներսեք թողնում։ Ամոթ։